Ավանդույթի համաձայն ամեն երկու շաբթի այս ժամին հանդիպում ենք պարոն Նահապետյանի հետ, բարև ձեզ պարոն Նահապետյան, շնորհակալություն հրավերություններով համար։ Երկու օր բավականին է ցակասական ինֆորմացիաներ գալիս Արցախից, որ Նիկոլիեի եւ Ալիևի հրամանով պահանջել են Ռուբեն Վարդանյանից ազատվեն եւ իրականում էպիսի բան տեղի ունեցել, որտեղ անմիջապես Ռուբեն Վարդանյանը արձագանքեց, ասաց ես հրաժարական չտա եւ չգիտեմ իմ ինֆորմացիայով մետը խառնվել այդ այսպես ասած կտիկը փորձել են բացել հարցը լուծել այն նախին նախագահներ Պակո Սահակյան եւ Արկադի Լուկասյանը ամեն դեպքում մինչ այս պահին դրության մեկ ինֆորմացիա չունեն հրաժարվել թե ոչ կարծես պիտի շարունակի աշխատել ֆնտրեք ինչ տեղի ունեցավ իսկապես ակնհայտը որ Ռուբեն Վարդանյանը Ադրբեջանի նվազագույնը ռազմական ղեկավարության ծրագրերը կարող է խանգարել եւ խոչընդոտել եւ վիժեցնել։ Սա արդեն փաստ է, սրա մասին որից մեկը կարծում կասկած չունի, առավելևս երբ Ռուբեն Վարդանյանը նոր դեր եկել Արցախ պետնախարարի պաշտոնին, դեռևս չնշանակված Ադրբեջանի կեցվածքի դրսևորում։ Հիմա ինչով է շահագրգիր Հայաստանը։ Հայաստան ասելով, ով ներկայացնում Հայաստանը, Փաշինյան Նիկոլը, ինչու է շահագրգիր։ Բազմիցս ասել ենք, չի խառնում Արցախի որևիցե գործի, ոչ ներքաղաքականի, ոչ Բերձորի Միջանցքի բացմանը, ոչ Արցախի ժողովրդի անդամության ապահովման, որևիցե ձև չի, ոչ բանակցություն։ Բայց սա այնտես, որ այսպես ասենք, չերևացող իր լծակներ օգտագործում է։ Ես տեղեկություն ունեմ, որ Փաշինյան Նիկոլը բականին խիստ է դրել Ռուբեն Վարդանյանի հրաժարական տալու պայմանարար Հարությունյանի նկատմամբ, Արայք Հարությունյանի պարտադրելով, սպառնալով, թե ինչ սպառնալիք ժամանակ կգա երի տեղեկատվությունն այդ ջրերից դուրս կգա, որ ժամ առաջ Ռուբեն Վարդանյանը այսօր առավոտյան պետք է արդեն կամ իր հրաժարականը տվածներ, կամ ազգային ժողովը, կամ Արայք Հարությունյանը որպես երկրի նախագահ ուղղակի Ռուբեն Վարդանյանին այդ հաստիքից հեռացնում։ Կա Արցախում դիմադրություն, ակնհայտ է, այդ դիմադրությունը ես չեմ բացառում, որ նույնիսկ դիմադրության աղբյուր նաև Արայք Հարությունյանն է։ Հաշվի առնելով, որ Ռուբեն Վարդանյանը ամենայն ուշիկի լուրջ շրջանակները ներկայացնում, ունի եւ ռեսուրսներ ակնհայտ լուրջ ֆինանսական, կազմակերպական, հա, և Ռուբեն Վարդանյանի ներկայությունը Արցախում առանց իր կեցվածքը, իր, այսպես ասենք, արմատական դիրքորոշումի համատարայի Հարությունյանի, ուշում եմ մի բան, որ Արցախում դիմադրությունը մեծանալու է, ինքնակազմակերպում ուժեղանալու է, և հայությունը առաջնորդին աշխարհացփյուր, միգուցե գործընթացներին աշխանաբար դանդաղ, բայց հաստատուն կերպում ներգրավելու է։ Այսինքն Արցախը դառնալու կրկին անգամ դիմադրության մի օջախ, որը ռեսականներ եւ գործնականը չի բացառում, որ դիմադրությունը ուղղակի տեղափոխվեր Հայաստան։ Եվ սա ավելի հաշվի առնելով, նաեւ այն հանգամանքը, որ Ադրբեջանը ունի պարտադրանք Ռուբեն Վարդանյանը ժամ առաջ այդտեղից դուրս տնելու, Փաշինյան Նիկոլը եւս ստացել է այդ գործին։ Իր համար եւս ռեսականները նայեք, հիմա ասենք Ռուբեն Վարդանյանը կարող է Արայք Հարությունյանի նախկին Արցախի նախագահների ռազմական տնտեսական շրջանակներ ներկայացող անձանց հետ կարողանում է էֆեկտիվ կերպով կազմակերպել անգամ այս շրջափակված պայմաններում մեր բնակության ընդեղ մնալը, պաշտպանությունը, ռուս խաղապարների հետ ճիշտ հարաբերություններ ստեղծել, այս ամենի չէ տեսականորեն նայենք, որ բական արդյունավետ ինքը կազմակերպել չի կարծում։ Եվ ինչ որ մի պահ հետո աշխատելով, որ այնուամենայնիվ Ռուբեն Վարդանյանը շուկի շրջանակներ նաև ներկայացնում Հայաստանի եւ Արցախի սահմանից դուրս, բնականին դրական լուծումներ է ակնկալում եւ սպասում Արցախի հետագա ճակատագրի կորցրած տարածքների հետ վերելու եւ այլն։ Մեծ հաշվի ամենի չէ ուղղակիորեն կապել են նաեւ առաջնորդի Ռուբեն Վարդանյանն ազգանունի եւ այդ անձի հետ։ Դա գիտեք ինչ նշանակում։ Դա նշանակում է, որ Փաշինյան Նիկոլը հասկանում է, որ Ռուբեն Վարդանյանը 5 րոպե պակաս Ստեփանակերտում բավականին էֆեկտիվ կարևորագույն հարցեր ու ծրծրծ հետո հայտնվում Երևանում շատ ակնհայտ։ Այստեղ Փաշինյան Նիկոլի եւ
İlhan Aliyev'i Şahir'e Şahir'e 100% հավիք։ Ավա չի թողնում Ալիևին միացի ճանապարհված է քիչ։ Ես ամեն դեպքում գնում եմ պատրաստ։ Այս շրջափակումը պատրաստ ժամանակ օգտագործող ռազմավարության մարտավարական էլեմենտ է։ Հիմա Արցախի շրջափակման մեջ եղել է, ուղղել են չէ։ Այստեղ խնդիրը նույնիսկ այդ շրջափակման հետևանքները հումանիտար աղետ եւ այլն, սա չի առաջնել։ Առաջնելը թե մարդիկ ինչքանով է պատրաստական դիմագրավելու դժվարությունների։ Լենինգրադը 1941-ից 44-ի չհանձնվեց։ Ահուր բաներ կատարում չհանձնվեց։ Մի կյանքի ճանապարհ էր, այն ձմռանը եւ սարուն էր Լադոգա։ Բայց դիմադրում են մարդիկ 100 հազարներով զոհեր եւ այլն, բայց դիվա խնդիրը մարդկանց մոտիվացիան է։ Ռուբեն Վարդանյանը եկել այդ մոտիվացիան բարձրացնում ակնհայտ օրինակ դիմադրության նոր հնարավորություններ է բացում։ Բայց իհարկե եթե դիմադրության նոր հնարավորությունը շատ մեծ ժողովրդի ցանկի չի կար, մեր հայնագիստները այսօր դառնալու են համայն հայության դիմադրության կենտրոն առանցքը։ Իհարկե դա Ալիևի ձեռք չի տալիս, դա Էրդողանի ձեռք չի տալիս եւ ձեռք չի տալիս Փաշինյան Նիկոլին։ Ոնց է Փաշինյան Նիկոլին հրաշալի պատկերացնում, որ տեսականորեն պատկերացնենք այս տարի, ասենք տարվա առաջին կամ երկրորդ կեսին Ուկրաինայում մեծ հաշվով հատուկ ռազմական օպերացիան ավարտվում է։ Իսկ ամեն ինչ գրում է դրան։ Հիմա մենք եթե փորձում ենք նաև այդ տեսանկյունից նայել, հասկանալ թե իրականում ինչ է կատարվում եւ այնտեղ ավարտվելուց հետո ինչ-ինչ պայմաններով ստատուս քվո հրադադարի ռեժիմ Կիևի նացիստական իշխանությունների հերացում եւ այլն, իհարկե Ռուսաստանը միանգամից նույն ակնթարթին իր գործնական ռեսուրսային ամբողջ քաղաքականությունը ուղղորդել է երկու ուղությամբ՝ Հարավային Կովկաս եւ Միջնասիան հիմնական բազաստան, որտեւ երկրորդ երրորդ ճակատը որտեղ որ մեծ Բրիտանիան Թուրքիայի հետ միասին փորձում էին բացել, այդպեսի փորձարարս Ղազախստանն է, այսօր Ղազախստան համարվում, ինչու Ղազախստան, որտեղ նույն Ղազախստանն է այսօր։ Եվ Ռուսաստանը ունի ամենաերկար աշխարհանա երկար սահմանը, որը չպաշտպանված սահմանը։ Իսկ այն երկու պետությունների միջև որպես անգամ սահմանային ուղեկալներ այդ շատ հատուկ են իջուր քաղաքների բաների միջև։ Նույն Ղազախստանը ինքը նաև ունի ույգուրների բաղականին հոբզանգված, պատական չէ որ Նազարբայևի ժամանակ երկար ժամանակ մեծ Բրիտանիայի մի վեց կողմից աճեցվել է մի ազնվություն, ազգության ուղի, որը այդ պահին, երբ խշտրջությունը Ղազախստանում սկսեց, անդամության ծառայության ղեկավարներ ժամանակի վարչապետ էր աշխատել Եվան։ Եվ հետաբար Ռուսաստանը որ պահին նույն ավարտում է այնտեղ ժամանակապես նույնիսկ ինչ-որ ստատուս քվոյի միակամից նույն ակնթարթին թեքվում է Հարավային Կովկաս եւ Միջնասիա հիմնական Ղազախստան։ Ես ավելի հրաշալիորեն եւ Ադրբեջանը եւ Թուրքիան եւ Մեծ Բրիտանիան հրաշալի հասկանում են, որ իրանց այսօրվա հնարավորությունները ծրած վաղ իրանք կարողագուշ են չուն, այլ ունեցածը կորցնեն։ Եվ դրա համար Փաշինյանին ամեն ինչ անում են, հորդորում են, բացատրում են Ռիչարդ Մուրը անձամբ։ Ասում դες անգլիական ամբողջ քաղաքական էլիտան իրենք երկիր մոլորակի մարդկությանը նայում են բացի իրենցից, ասենք անգլոսաքսերից որպես ամասում։ Եվ ըստ իրենց իրենք իրենց համոզել ասում են, որպեսզի մենք այդ անասունները շոֆելու շատ չզզվենք, Աստված այդ անասունները մարդու կերպարանքը տվել։ Իսկ իրաց մոտեցումը բոլորին իրենցից բացի։ Հիմա Ռիչարդ Մուրը գալիս է Երևան, ոչ ավել, ոչ պակաս, դուք հասկանում եք, ինչ ասա նշանակում։ Սա նշանակում է, որ ամիջապես առանց միջնորդների, առանց կողքի աչք ու ականջի Փաշինյան Նիկոլին ուղղակիորեն բաներ է հանձնարարվում, տրվում։ Հիշեք, Ռիչարդ Մուրը եկավ գնաց ինչեր կատարվեց, հա։ Նենսի Փելոսին եկավ գնաց ինչեր կատարվեց, այս բոլոր լարումները այդ ամենի չդրամացիա մեջ է, եւ Փաշինյան Նիկոլը եւ ժամ առաջ շտապում է։ Ժամ առաջ շտապում է 100 առավել քան հստակ 102 բազան Ռուսաստանի ռազմական ներկայությունը, հիմա ասենք քաղաքական իրենց, այսպես ասենք, բանը հետ նախորշերում քննարկումների մի այսպես բանա օրակարգ կա դրվել հապկից դուրս գալու հիմնավորումները քարոշիկն արվում։ Հիմա իրենք փորձում են դա հիմնավորել, սկզբից հապկից հետո 102 բազա։ Ինչու որտեվ մեծ հաշվով այսօր 102 ռազմաբազայում այդ անձնակազմը իր թվականակով տարածաշրջանային հարցեր չի լուծել, բայց այնքան որքան որ այդ մի քանի 1500 դրամից ընտարավ այդտեղ կա ռուսական դրոշը կա, ցանկացած բան այդ քանակը կարող է ավելացվել ըստ առաջարկի։
Օրինակ զորավարությունների համատակ, այդ պատահական է, որ Փաշինյանը ոչ միայն այս վերջին զորավարությունը չեղարկեց, այլև ասեց 2023-ին ընդհանրապես զորավարություն չի արվել հարկել։ Այսինքն իրեն ասել են այդ մարդը, որ ասում են, հա, միտքը արթուն է, ինչ որ հայերեն քիչ-թե շատ բառամթերք ունի եւ այլն, լեզուն ճարտար է, մանիպուլյացիա եւ հնարքներ, բան այդպես գերի մակարդակով կրթությունները լավ աստացում, բայց բաներ կա, որ ամեն ինչ կարող վերածվի։ 2023 իր ամենամեծ բաստողումն է։ Իսկ իրան ասել է 2023-ին Հայաստան ոչ մի զորավարություն չունի։ Այսինքն ռուսների զինական ներկայությունը քաղաքանակով տեխնիկա չաբլեն։ Այնքան ինչպես ասում են բթացրեց։ Այդպես ձերքի հետ ոգևորված կարող է դերերի դոզան նորմալ չի տվել, ինչու՞։ Հիմա եւ այդ արմով 2023-ը ճակատագրականանելու եւ Ռուսաստանի համար եւ այս տարածաշրջանը մասնակցած Հայաստանի Արցախի։ Դե համար Ալիևը Էրդողանը ժամ առաջ իրենք փորձում են, ես տեսականը ինչ չբացառեմ, որ նույնիսկ ոչ թե ռազմական լայնացավալ գործողություններ, բան, սահմանային, այսպես ասենք, լոկալ բախումներ, այլ ինչ-որ բարձունքներ վերցնել։ Իրենք պատրաստվում են։ Առ այսօր իրենք ամբողջ սահմանային գոտում ինժեներական աշխատանքներ են կատարում, շատ ինտենսիվ։ Այդ ինժեներական աշխատանքը ինչ-որ պաշտպանական գոտիներ, այսինքն հարձակման ժամանակ ինքը հակառակորդ հայանալ կարողանա այդ հարձակումը դիմագրավել եւ հակահարձակումը անի, իրենք պաշտպանական գոտի ունենա։ Այդ բնակեցինը պատահական չի, որ պատրաստվում են։ Եվ Ադրբեջանը հետ չի կանել ռազմական արմով, նաեւ եւ Զանգեզուրի միջանցք վերցնելուց եւ Սյունիքը կտրելուց եւ հիմա Սևանի ավազանի մոտ այդպես Վարդենիսի զոդի կողմերը շատ ինտենսիվ ինժեներական աշխատանքներ են կատարում։ Ի տարբերություն հայկական կողմի, որը մերդն մեր փորձում անել հակառակորդը այդ ինժեներական աշխատանքներ կատարող տեխնիկա ոչնչացնում, ու վերջ թեման փակվեց։ Թեման փակվեց։ Իսկն այդ առնու Ադրբեջան ուժերի հաղթողի դիրքերից է խոսում ու հետ։ Այս վախվորածը ինքն իր շվակից առնու կյանքում ախացել։ Հաշվի առնելով, որ սա ինչպես ասում են իր կյանքում հայկած բեզատկազը եղել, ինչ ասել են, մեջը կարևոր հաշվի լինի, հիմա սա խոստացել է, որ գա իշխանությունը ինչու պետքա կանի։ Վաճիկնավինեն էպես է պահում անպատժելիության մտնորդը։ Ինչ ուզեմ կասեմ, ոնց ուզեմ կասեմ, բաց խաղակարտերով խոսեմ, Արցախը Ադրբեջան, չգիտեմ ինչ։ Հիմա ասում ես։ Վերջին իր արցախյուծը տեսեք, այո, ասում ես։ Հա, ասում ես։ Որը մարդ ինքը եւս կենթանի է, ուղղակի ասում կենթանի է։ Ուրեմն կենթանիի մեջ ու իշխում է եւ հազարամյակներով իր իշխանությունը կենթանական աշխարհից ցածվել իր ուժը, նա երբեք խնդիր չունի, որույնց է կենթանում ու ուժի ցուցադրություն։ Իր համար այդ ուժը լինելը, թակավոր լինելը բնական վիճակ է, որնա կարուսը։ Նա խնդիր չունի, որ մեկի ցույց տա, որ ինքը ուժը ունի, հա։ Բայց այն կենթանի, որը բարբերաբար ուզում է ցույց տալ, որ ինքը ուժը է, անընդհատ ժանիքա ցույց տալիս, ասենք մարդական դիրքեր է, ասենք դայները հանում եւ այլն, եւ այլն, որ ինքը ցույց տա, որ կողքիները վախենան, որտեղ կողքիները գիտեն, որ ինքը քան է ուժը։ Հիմա ես զուգահեռում եմ սրան, սա անընդհատ իր ուժը լինելու հանգամանքն է, ցույց տնում։ Օրինակ մասնավորապես մարդկանց ձերբակալուց վերջից դաշնակցությունից երիտասարդներին, այսինքն ուժի ցուցադրություն, ինչ որտեղ ապօրինություն արելով, ինչ որտեղ բռնություն կիրառելով։ Ուժի ցուցադրումը թե Էրդողանի Ալիևի հրամանն է, որ ցեղասպանությունից հրաժարվելու մասին Ռուբինյան արդեն խոսում է, եւ նրան ովքեր են ուժը, որ սփյուռքում կարող է քիչ թե շատ խնդիր առաջացնի, վերջես իրենք են չէ՞ տարել այդ գիծը։ Նա դրանց են նորից լրացից ճնշի, ճազմի, վախեցու։ Գիտեմ ասում ձեզ, որքան որ այն կազմակերպությունների, այն մասնակիցների, այն հասարակական գործիչների վրա, որոնց ցեղասպանության ընդունում է դա որպես հայկական իրականության մեջ որպես մարտավարություն եւ ռազմավարություն են դիտում, այդ մարդկանց կազմակերպությունների ճնշումները, իրաց վրա ճնշումները հակառակ էֆեկտ են տալիս։ Այո, օրինակ իշքան ասենք դաշնակցությունը հետամուտա չէ, հայդատի ցեղաստու, իշքան իրաց ճնշումն է, այդքան է շարքերը ավելի ամրանում են, քանակը շատանում է։ Բայց մյուս կողմից էսեք փակեց մի քանիսի մուտքը Հայաստան գա, մյուսները մտածում են ասենք երեքյուր չի դա հայերենի։ Ինչ ուզում անում, այստեղ դիմադրություն չկա։ Դա էլ չէ։ Չէ, այդ մյուսները ոչ գնահատեցիք ինչ են ասում։ Դե գիտեմ, ես շատերը այդ մտավախություն ունեմ, որ նույն բանը չի։ Բայց դրանով հո մարդկանց մոտեցումները չի փոխվում։ Չէ, դե դուք ճիշտ եք ասում, բայց ուզում եմ ասել ինքն էլ իր մեթոդաբանությունը։ Բայց նոր ասի, չէ, օրինակ ասենք շնագալեր անթատ ուզում են ցույց տալ, իրենք այդպես եղանակ ստեղծող կենթանի են դիտում։ Այդպես շնագալ չի շակավոր ասում, բայց իրանք բան են, բականին դա ագրեսիվ է, բայց առողջ չեն։
Հիմա իրանք բար վերաբերքի ցույց տա։ Բա իհարկե ձերքի տակ ուննալով ամբողջ բաժիչ մեխանիզմ, ոստիկանությունը ներքին գործի նախարարություն չի պատրաստել, ծածը, կրիմինալը, օլիգարխները եւ այլն։ Այս բոլորը ընդ որում սրանց օրենքով իրավունք հատրված բռնություն կիրառել մարդկանց չէ։ Մարդ իրավունք չունի բռնություն կիրառել, բռնություն կիրառած ինքը լագուն դեպքում համարժեք ինքնապաշտպանության կարող դիմել, այդ համարժեքությունն էլ ծախված դատավորներն ու դատախազներն են դիմորոշել։ Դամար պատական չէ, վերջերս սոց հարցումներ էին արել, գնահատականներ էին տվել տարբեր սանդղակներով Հայաստանը, որքան ժողովրդավար է իմանում, բանկանում ցածր, նույնիսկ կարմեցան չափորիչները, բանկանում ցածր։ Չէ, դե ակնհայտ է, որ այստեղ Փաշինյանը ընդամենը այդ բանը է, այն վերջին մի պահ պատկերացեք, այդ ստատուս քվո Արցախի հարց, հայ-ադրբեջանական հարաբերությունները ամեն ինչ որոշված արդեն լուծվում է, հիմա ոնց լավ, վատ լուծվում է։ Մենք Փաշինյանը գոր ձեր կարծիքով իշխանությունն ամնալու երկու ոչ։ Հիմա այդ մարդը մտածում է, լավ, հիմա դրանից հետո ես որտեղ, ես ինչ, ես ոնց։ Ինքը իր քաղաքական թիմը, իրանք հասկանում են, չէ՞, բոլորը լավ, ասենք ագահ են, ասենք ստախոս են, դիլետանտ են իրանք գործի մեջ, բայց չասենք հիմար են։ Մարդիկ հրաշալի հասկանում են, չէ՞։ Օրինակ ասենք նույն իր քաղաքական թիմի կարկարում ներկայացուցիչներ, մարսպետներ, այս 1-2 տարում ավել մեկ ասում, բազում անշարժ գույքի տեր են դարձել։ Այդ բոլորը գիտեն, չէ՞։ Եվ այդ իմանալով հանդերց ակնհայտը չէ որ ապօրինի ձևովա, չէ՞։ Հիմա իրենք փորձում են ռեկետ անել նախկիններին, որ խլեն։ Բայց իրենք նաև հրաշալի պատկերացնում են, որ ցանկացած նոր գալացողը կամ իրանց նմանա իրանցից խլելու, կամ եթե օրենքի գերակայությամբ այդ ամեն ինչը նայելու իրողություններին, ապա դրա համար առնվազն երկիրը մնա, դրա համար կամենի ճարմել այդ ուղությամբ։ Դե մենք էլ հակառակն ենք կարող ենք։ Դե դուք ասացիք, որ Արցախում էստես Արցախից կարող են սկսել, ես քիչ առաջ եմ այս համասին խոսեցի եւ զուգահեռ են անցկացնում Արցախից եւ այլն, բայց կարծեմ ոչ մի նմանություն 80-ականների վերջի եւ 90-ականների, որտեղ նախ էստեղից է ինչ որ անի բացրածավ։ Այստեղ միավոր եկան համասարանականներ, ակադեմիկոսներ եւ այլն, բացի այդ կոմիտե ստեղծվեց, տեսեք ինչ շարժում են Հայաստանում, ոչ մի ընդհանուր բան հիմա։ Այդ եւ այսօր եւ այն ժամանակվա իշխանությունը լավ թե մարդ կային մարդիկ, որ կրում էին Արցախի պայքարի իրենց մեջ, իսկ հիմա ծայրից ծայր դավաճաների։ Ո՞նց է պատկերացնում քերչ քրակ փոքր այդ Արցախը եւ այս ծի իշխանությունը։ Այսինքն խնդիրը չպիտի դրվի, որ միևնույնն է, շատ լավ է, որ Արցախում կա պրոցեսներ, ահազանգում են, փորձում են ճուր ծրագրեր ներկայացնել եւ այլն եւ այլն։ Այն օրինակ խնդիրը այս ազգային փորձան պատուհանն է։ Եկեք գիտեք, Աստծո ներկայությունը երկրի վրա մի ռեալ ուրեմն բան ունի, կրիտերիան է, այդ չափն է։ Ամեն ինչ չափով է որոշում, ամեն ինչ, չափը չկա, ոչինչ չկա։ Հիմա մենք մեր գնահատականներով միգուցե ինչ-որտեղ զգացմունքային աշխանով այդ չափերի համամասությունը խախտում ենք։ Նախ Արցախում խեղճ ու կրակ մարդիկ չէ, սկսեք սրանից։ Էդ էպես չի։ Դե մամասած եթե 50 մի վարկյան, մի վարկյան։ Ես մի քիչ առաջ Լենինգրադի օրինակ չէ՞ վերեցի։ Ինչ։ Որ 50 չէ, կարող է 500 օր էլ մնա։ Հետո։ Հիմա հարցը այն չի։ Խեղճու կրակ չէ, այդ մարդիկ շրջապակված ամրոց, հա, հակառակը դե ամրոց շրջապակվել։ Չէ, դի խեղճը նշան չի, եթե մարդը դիմադրում է, մարդը չի ծնկում, մարդիկ իրար վրա չեն կրակում, այլ երկրներում, օրինակ եվրոպական բազմաթիվ երկրներում։ Մի պա սնունդը, ջուրը, հոսանքը թանկանում է, իրար կոկորտ են կրծում։ Չէ, դուք նայեք, ես ամենայն լրացապ եմ ասում, մեզ մոտ այլ իրականություն է։ Մեզ մոտ վիճակ ինչքան ծանրանում է, մենք այդքան մաքրվում ենք, այդքան միավորվում ենք, այդքան իրար կողք ենք առնում, որտեղ մեր արմատները, հիմքը քրիստոնեության տիրոշ պատվիրաններն են։ Մենք մաքրվում ենք, մեզ նեղությունը 88, 89, 90, 91 թիվ այդ նեղությունների մեջ մենք իրար կողք կանգնեցինք։ Բայց ես համակարծիք եմ մի բան, որ այն ժամանակ իշխանությունները, կոմունիստական իշխանությունները, մինչև 91 թիվ եւ դրանից հետո ավել կամ ավելի շփով Արցախի սատարմին ամեն կերպ դրա մասին չէին հրապարակայնացնում, չէին բարձրացնում, բայց ովքեր որ այդ ժամանակ մեջն էին, հրաշալի գիտեին, մարդիկ էին վեր էին ուղարկում, զենք էին ուղարկում, սնունդ էին ուղարկում, տվյալներ էին ուղարկում եւ այլն եւ այլն։ Ասածս ի՞նչ է։ Մի մեծ առավելություն կար այն ժամանակ, այո, այդ առավելությունը կա։ Ցավոք սրտի հիմա սրանք ոչ միայն չեն ուղարկում, այլև իրենք խոչընդոտներ են
չերևացող ու երևացող խարություն։ Ինչու՞ դես այնտեղ հրահրած էս բանը։ Այո, բայց նորից եմ ասում, որ պահին Արցախի մեր քույրերն ու եղբայրները այս ներքին խժդժությունները, ասենք միմյանց հանդեպ նախկինում ոչ բարեկամական, ճշնամական վերաբերմունք, բան է, ամեն ինչ երբ որ մի կողմի վրա, իսկ այն մարդիկ հիմա մաքրվում են։ Եթե ասեմ կրակը ավերող հատկություն ունի, չէ՞, պատերազմը կրակ է, այսպես։ Բայց այդ, ասենք, շատ կեղտոտված մեծ ամանները սովորաբար անգամ որևիցե բան չի մաքրում, բացի կրակից։ Այսինքն կրակը նաև մաքրող հատկություն ունի։ Եվ հետեւաբար այդ նեղությունները ինչքան որ այնտեղ վիճակը վատ է, միգուցե կողքից նայվի ասել ես, Նահապետյանը հերրից հիմա Երևանում նստած ինչ-որ բաներ ասում։ Այո, դե մենք անցել ենք Մովարային անջատումների 4 ժամվա գրաֆիկի։ Հա, այդպես, այդպես։ Եկեք ու դիմացեք։ Ուրեմն որ պահին, որ պահին վիճակը, ինչպես ասում են, շատ ավելի վատ է լինում։ Այնտեղ հարաբերությունների վաճառքը արդեն մի շատ։ Այնտեղ, այնտեղ նորից եմ ասում, դա խուճապ առաջացնելու խնդիր չի, դա նեղություն է։ Եվ ի դեպ ասեմ, ցանկացած նեղություն մարդի ժողովրդի համար երբ որ տրվում է, իր մեջ ի բարին կա, դու այդ նեղություններից հետո հաղթանակած ես, եթե հաղթում ես, չես կոտրվում։ Ասում է, ուրեմն այդ կրակը սովորաբար փայտ այրում է, բայց ոսկու եւ արծաթի հակը պրոբը բարձրացնում է, մաքրում է։ Հիմա այսօր էս է, եւ սա իրականությունն է։ Ընդ որում իրանց այդ բևեռացումը, բյուրեղացումը իրար կողք կանգնելը նաև մեզ է ռիսկ տալու, ասեմ ձեզ, որտեղ ամեն մեկս մտածելու ենք, բանը Արցախցին էտես ծանր վիճակում, դիմագրամը, մեր ապրածը, մեր այս արածը քանի կոպեկի արժեք ունի։ Այսինքն մենք ևս ավելի արմատական ենք դառնում, որտեղ արմատական մեզ դարձնում է Արցախի վիճակը։ Այսինքն եթե ճիշտ գնահատենք, այստեղ մենք բականին մեր ընդդիմությունը, ես պարբերաբար միշտ ուղում եմ, ոմակ ժողովրդի այգին են քարնետում, ես ասում սխալ եք, ժողովրդը իր կողմից ընտրյալ խավ ունի, հավաքական առումով ընդդիմադիր կուսակցություններ, չէ՞, հիմա այդ կուսակցությունները պետք է անեն, իրենք է առաջնորդին, եթե իրենք չեն անում, չեն կարողանում, դա այլ հարց է, եղբայր դուրս եկեք, ճանապարհը հարթեք մյուսների համար։ Բայց մենք չենք խանգարում, գնացեք դաշտը մեծ, լայն, ազատ, ես մի անգամ ազատ եմ դիմել Սերսարքսյանին, այդպես ասում, լայն, ազատ տարածություն գնացեք, ինչ ուզում եք արեք, մենք ձեզ չենք խանգարում, եւ մենք ոչ մեկի չենք խանգարում, ինչ որ process-ներ սկսելու։ Լավ, այսպես ասենք, հա, որպես կազմակերպած կառույց, այսօր հանրապետականն է եւ դաշնություն, երկու ռեալ կուսակցություն, մնացածը այնքանով որքանով, առնկա համանում չկա։ Հիմա իրանք իրանց վրա պատասխանատվություն վերցնում են, ոնց պիտի վերցնեն, բայց կառույցները, որ սարքվել է, մարդի գաղափարական առումով դարձել են կուսակցության անդամ, պահպանող, երկուսն էլ պահպանողական կուսակցություն, երկուսն էլ առավել արմատական, երկուսն էլ հայդատի պաշտպաններ, եւ այլն։ Ոչ, այո, Բարգավաճ Հայաստան պատասխանատվություն վերցնում է, հանրապետական պատասխանատվություն վերցնում ես, քեզ ոչ մեկ թույլ չի տվել պատասխանատվություն չվերցնել, դու ես քվիարկել, անցկացրել։ Հայրապետական դաշնակցություն պատասխանատվություն վերցնես, քեզ ոչ մեկ թույլ չի տվել պատասխանատվություն չվերցնել, դուք եք քվիարկել։ Բարգավաճ Հայաստան պատասխանատվություն վերցնել, դուք չեք կարող պատասխանատվություն չվերցնել, դուք եք քվիարկել։ Ճիշտ է, այս մարդկանց պետք է։ Այո, այսինքն իրանք բարոյական իրավական առումով իրանք ունեն հետ կապել։ Դու առանց Արցախյան շարժման պատասխանատվություն վերցնել։ Մոռացել եք դու։ Մի միջակ մակարդակի Արցախը Հայաստանը այս բաներին ասում։ Դիտ աշխատող մատենադարանում երկրորդ նախագահ, երրորդ նախագահ։ Այո, այո, այո։ Այսինքն պիտի այսպես բաներով ասեմ։ Մենք պահանջատեղ դիմենք այդ մարդկանցից այդպես չի։ Պատասխանատվություն վերցում եք այլանդակություններ, այլասերվացությունները, երբ որ բարդը սեվորում էին ստանում թուրքական հեղափոխության ժամանակ, դրա կրողն ու մասնակիցն ու կազմակերպողն եք եղել։ Պատասխանատվություն վերցնում եք, իրավունք չունեք չվերցնելու։ Սյունեցիներ, Վահե Հակոբյանով իմ կողմից էսպես հարված ընդունված են քաղաքապետեր, մարտպետեր, որ նստած են այստեղ ձեզ հերոսացնում էին։ Պատասխանատվություն վերցնում են, չէ՞։ Դուք, որովհետև դուք սկսած Արուշանյանից բոլորը դրոշակներն առած մի հատ բան բան եք վերանում, գնում էիք Նիկոլեի պաշտպանում, պատասխանատվություն վերցնում եք, վաղը կարող ես Սյունիքը չլինի։ Էստես որ տեսեք հենց ինչքան շատ ստացել։ Նախկին վարչապետներ Վազգեն Մանուկյան շատ ճիշտ բնութագրեց բանին Նիկոլեի ասածը, ապուշա, մեզ ամենա,
Հրանտ Բագրատյան, Խոսրով Հարությունյան, այն թուրքական Շարասյանը չեմ ասում, որ վարչապետն է Բեվանին։ Տեսնում արդեն մի մեծ բան։ Պլյուս դրան ինչի մասին խոսեց Գարիս Ալավերդյան, ակադեմիկոսներ, գիտաշխատողներ, ինստիտուտի ղեկավարներ, մտանրական շենք եւ այլն եւ այլն։ Սա արդեն եղավ մի մեծ ապրելի միավոր։ Հա դե դուք տեսնում եք փաստորեն այս մարդիկ, որոնք զբաղեցել են պետական բարձրագույն պաշտոնները, ունեն փորձառություն, ունեն կապեր, ունեն պատասխանատվություն, ունեն կարուստներ, ունեն ֆինանսներ, կա գաղափարախոսություն։ Դուք թվարկեցիք առնվազն մի 10-15 անձի, որոնք, եթե շարք կանգնեն իրար կողք, իրենց անձնականը մի կողմ դնեն։ Դե չեն դնում էլի, չեն դնում։ Դե հիմա գիտեք ինչ, բայց ժողովրդի իրանք ունի պահանջելու այդ մարդկանցից։ Այսի դուք եք առաջնորդել, այնպես չի, որ հիմա ասում է, չէ, ես ոչինչ չեմ անում, թող ինչ ուզում է անի, այդպես չի, այդ ճիշտ չի, եւ բարոյական տեսանկյունից եւ իրավականը սխալը։ Իրանք դի վերցնեն, հո իրանց վրա կցելու թռնելով չի, հո Նիկոն չեն լավ, հիմա ինչ, ասենք հո Նիկոն չէ, Նիկոնը պրոֆեսիոնալ թռնող է, 2008-ին տեսանք, պրոֆեսիոնալ քանի թռնող կար, ով ում տունը քանի ամիս, քանի տարի ապրեց, նկուղներում եւ այլն, պրոֆեսիոնալ, այսօր պրոֆեսիոնալ թռնողների իշխանությունն է, բանակից թռել են, ոստիկանությունից թռել են, ընկերների վրա ցուցմունք են տվել, հավաքագրվել են, շորթող են եւ այլն, այսօր դրանց իշխանությունն է, բայց դրանք ովքեր որ քննադատում են այս իշխանության անդիմությունը, եթե դուք քննադատում եք, չեք ընդունում սրանց ոչ գործելաոճը, ոչ իրաց մտածումներս սկզբունքները, եկեք իրար կողք կաննենք, գործնականում կլինի, հո ասելով չէ, այսօր մի այնակիցներ մի մաս, այո, շրջապատված ամուրություն։ Իսկ Նարսան ասում շատ սխալ եք ասում, Հայաստանն է շրջապատված։ Ուրեմն մեծ հաշվով, եթե այո, եթե նայում եք, չէ, սխալը ճիշտ եկեք չհակադրենք, մեծ հաշվով այո, Հայաստանը։ Ես Արցախը չեմ տանջատում, հա, որպես հայմար դա անբնական է, որից մեկը քաղաքական արմով կարող ասեն, հա, ես չեմ ճանաչում դա, հա, ցանկացած հայմար դու լավ գիտի, մեր այսօր մեր ժողովրդի արմատները հազարամյակներով երկու բնակավայր կա, որ այդտեղի ժողովուրդ հազարամյակներով այդտեղ ծնվել են, մեծացել են, ստեղծել են, արել են, կռվել են, պաշտպանել են, մահացել են։ Այդ Արցախն ինքն է, մնացածը գաղթականի շավիղներ։ Բոլոր Հայաստանում ցանկացած բան։ Այո։ Հիմա այդ երկու արմատն են ուզում սղոցել։ Չար ուժերը, վատ ուժերը, որոնք հրաշալի կազմակերպեցին 15 թվականի ցեղասպանությունը, 15 թվականի ցեղասպանություն կատարող գործնականում երկու ազգա եղել, տեղում կատարող թուրքեր եւ քրդերը։ Կորդերը եւս արել են։ Բայց այն ազգը, որ ցեղասպանում է, պարոն Ահապետյան, պիտի մտածեր նաեւ այդ ինչ ազգա, որ թույլ է տալիս իրան ցեղասպանել։ Ես միտքս շարունակեմ, բայց կազմակերպիչը, բնիկ ժողովուրդների ոչնչացնողը, դա թուրքին չի եղել։ Հրեաները գործիք են եղել, երի թուրքերի մեծ մասը Սալոնիկից հրեա վաճառականների կրոնափոխ իսլամ դավանող ընտանիք 300 ընտանիք բերվել է Թուրքիա։ Հատուկ ծրագիր է, իսկ ով է բերող եղել, ով է ծրագիրը դրել։ Կրկին մեծ Բրիտանիան, մեծ Բրիտանիան, ահավասի թիմը շահառում։ Եթե պատական չի Ռիչարդ Մուրը, գալիս է իր երկրի համար մի հատ փոքր գազանանոց, իրանք մեզ թող բոլորին բան են, կենթաններ են նայում։ Գիտե՞ք, այդ գլխավոր գազանի, այդպես էլ ասել էր, դուք ծեր չթող, որ դուք բանը այդպես հայտագործունա, բանը չէ, հարցազրույցի ժամանակ ասել էր, դե հայրենիները, բարբարոսները այդպես մենք եւ այլն։ Իրանք այդպես է ավարիկեն են նայում։ Հա, այսինքն այդպես էլ արտահայտել են։ Իդեպ այդ միջազգային տերմինով գիտեք ոնց է կոչվում այդ երկրներին։ Հա, ասում են զարգացող երկրներ։ Ուրեմն բոլոր գաղութացված այն երկրները, որոնք ենթակայ են թալանի ոչնչացման, միջազգային մի տերմին կա՝ զարգացող երկրներ։ Մենք զարգացող երկիր ենք։ Տեսեք, հնարավոր կուրատորից, ինչպես այսօր տեղեկացել են գեներալ մայոր Արարատ Մելքոնյանը, նշանակվել է Արցախի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, ազատվելով Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից։ Հիշեցնենք, որ Արարատ Մելքոնյանը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հուվար 7-ի իրավանքով նշանակվել է անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանի փոխարեն։ Փաստորեն Մելքոնյանը ահ քարտուղարի պաշտոնում պաշտոնավարեց 9 օր, ավելի վաղ մենք գրել ենք, որ նա Արայիկ Հարությունյանի մտերիմն է։ Արարատ Մելքոնյանը Չոլկա մակամնով, որը մինչ այդ զբաղեցներ ԱԱՑ տնօրենի տեղակալի պաշտոնը, գնդապետ Արարատ Մելքոնյանը Չոլկա մակամնը ստացել է սանրվածքի պատճառով, ծնվել է 73 թվականին Մարտունու շրջանի Կարմիշուկա գյուղում։ Նա ոչ միայն Արայիկ Հարությունյանի մտերիմներից է, այլև Արցախի նախկին և ներկա բարձրաստիճան զինվորականների և քաղաքական գործիչների
մտերիմն է, նա համարվում է 12 աղբյուրների նախկինում ազդեցիկ զինվորականներից մեկը, Վերքումյանը բավականին ճանաչել անձի եւ բարայ մարտական ուղի է անցել պատերազմներին մասնակցել, ինչ որ բանն է, ես անձ երկապած ավելացնելու։ Իդեպ այստեղ ինձ նաև հուշեցին, զգուշացրեցին, որ շատերը, այսպես ասած, այդ խայծը ուտում է Վիտալի Բալասանյանի հետ կապված, ես ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում էլ կոնկրետ անձի կա, որն այդ շատ հստակ է հրամայական է ստացել ենթադրաբար ազգակործանի կողմից, հեղինակազրկել եւ արկավեկել Վիտալի Բալասանյանին, եւ նաեւ իրենք այդ նույն աշխատանքներն են տեսեք, ոնց որ ադրբեջանցիներն էլ այսպես մի հատ բանը սկսում են գովաբանել Վիտալի Բալասանյանին, որ այստեղ այդ շերտն էլ ասի, դե տեսեք, այսինքն մի հատ ուրիշ մեթոդ են ընտրել Վիտալի Բալասանյանին հեղինակազրկելու, արկավեկելու։ Ինչևէ, այս անձի հետ կապված ինչ որ բան ունեք ասելու, ճանաչում եք, գիտեք թե չգիտեք եւ ոնց եք գնահատում, եւ նաեւ Սամվել Շահրամանյանը նշանակվել է Արցախի Ահ քարտուղար, Արցախի Հանրապետության քարտուղարը նշանակվել, անվտանգության խորհրդի քարտուղար, ազատելով անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալի պաշտոնից։ Ինչ որ բան գիտեք այս անձանց մասին եւ կարող եք պատերազմի առաջին փուլի 91-94 թվականին ես զբաղվում էի պաշտպանության նախարարությունում մի կառույցի բաժնի պետերի, որը մի վարչության մեջ էր, որ զբաղվում էր հատուկ քարոշությամբ նաեւ։ Իսկն մենք գործնականում մեր ոչ բարեկամ երկրների նկատմամբ իրականացնում ենք տեղեկատվական պատերազմ։ Հիմա օրինակ երբ ձեր նշած առաջին անձը Սույն հրապարակման մեջ որակավորվում է չոլկամականունով, այսինքն ես օրինակ կարամ այդ թերթի գլխավոր խմբագրի անձնական հարթության մեջ մտնել, ասենք միջև այդ թերթի եւ իր գլխավոր խմբագրի կամ տնօրենի մասին խոսելուց, ասենք այդպես էլի հպանցիկ ինչ որ բաներ հիշեմ։ Իդեպ ասեմ, նենց օդից ազգանու էր տալ, դուք էլ ժամանակ ասեք, էս ինչ ազգանու էր տալիս, անուն էր տալիս։ Ուրեմն նորից եմ ասում, պատահական բաներ չի, այդ անձը էս պատերազմի երկրորդ փուլում 44-ը լավագույնս իրան դրսևորել, քաջ զինվորական, քաջության որոշակի սահմաններ կա, ինքը քաջությունից անցնում է խելթության, ինքը ճարտար գյուղից է։ Պատերազմի ժամանակ, եթե չեմ սխալվում, այդ շրջանի քաղաքացական կառույցի ղեկավարն էր, մինչև բանակային կորպուսի հրամանատար է եղել եւ այլն։ Պատերազմի ժամանակ ջոկատ շատ արագ եւ իդեպ ասեմ Մարտունին այն շրջաններից էր, որտեղ հայկական կողմը ամենաքիչ տարածքային կորուստներն է տվել, իշ նորին նաև մի շարք մարդկանց համար այսպես կոշտ կեսվածքի նանջի հրամաններ չկատարելու եւ այլն, ասեմ ձեզ։ Եվ այդ տարածքը անառիկ պահելու մեջ գնդապետ, հիմա գեներալի կոչում ուներ, հա, տվել են այդ ժամանակ գնդապետ, արդեն ինքը անուրանալի այդ տարածքը պահելու ինքը մեզ ներդրում ունի։ Օրինակ ինձ հետաքրքրի է, ինչու հրապարակ թերթը չոլկայով սկսում։ Ես էլ ցանկացած լրատվամիջոցի ղեկավարին կենսագրականները, Միվարկյան, ես սկզբից ինչ ասացի, ես մի կառույցի ղեկավար եմ եղել, որ այս բաները տողատակ ես հրաշալի պատկերացնում եմ, ինչպես մարդում վարկաբեկեր, հետո մի երկու հատ այդպես սիրուն բաներ ասել, էսի վարկաբեկման գործընթաց է։ Այսինքն մարդուն, որ հիմա ԱԱԾ-ի տնօրենն է, չոլկայով են դիմում։ Հա, ասենք լավ, մենք ներքին խոհանոցով գիտեն, որը որից հետ է։ Լավ, դուք ասում եմ ձեզ, այդ մարդը ինքը ԱԱԾ-ի ոլորտի մասնակից չէ, ինքը զինվորական է, պրոֆեսիոնալ զինվորական է։ Ես չեմ կարող ասել, որպես ԱԱԾ-ի ղեկավար ոսկ դրսևորվի։ Սովորաբար ես անձամբ դեմ եմ, եթե մեկ այդ ոլորտում կրթություն փորձարություն չունի, իրան նշանակի ես դեմ եմ, որտեղ արդյունավետությունը ցույց տված արդյունքը շատ ցածր ալնել, որտեղ ակնհայտ է։ Հիմա ինչու են նշանակել, այստեղ արդեն մտածելու տեղի կա տալիս։ Կարող է խնդիր կա այդ կառույցի ես քանդել։ Արգիշտի քարանարին վերեցի նշանակեցի, չէ՞։ Քանդեցին, չէ՞։ Այսինքն ես ոդ հարց առաջեմ, եթե օրինակ ինքը նշանակվեր ենթադրենք զիված ուժերի Արցախի ինքնապաշտպան, ես շատ նորմալ կընդունեի, հասկանեի։ Բայց հիմա այստեղ ինչու է ինքը նշանակվել, այսինքն ԽՑԲ տարբերակն աշխատում։ Եվ ԽՑԲ-ի ես 4-5 տարի զոհերն եք մենք։ Խնամի ցանոթ բարեկամ,
բայց բոլորին բոլորին հակվա եղբորը արկել են բիզնեսով նրա եղբորը ինչու՞ է առաջ ինչ էր ասում հա բայց այդ բոլորին ԽՑԲ-ից առաջ կապվել մեկ ուրիշ ճերվացող ամուր ասպես բան պարան այդ վեցագույն դրոշներ բոլորին անխտիր կապել այդ կոմպրոմատը այդ լավագույն կոմպրոմատն է արցախի արևի բուժմիավորում 13 երեխա գտնվում է նորացնային եւ վերակենտանացման բաժանում սակայն Եվ նաև ինֆորմացիայի գնացել նորալայ քանությունները գնացել ազգային ժողով պետակերը ինչ հարց պիտի քննարկի այնտեղ ուրեմն Արցախի հետ կապված ասում ձեզ սկզբունքորեն անձնապես դեմ որովիցի արտահերտ նախ քաղաքական ճգնաժամ չկա որ նախագահական ընտրություն լինի խորհրդանական ընտրություն չկա այդպեսի ճգնաժամ դարսական բան ուրեմն առաջին անկախ ամեն ինչից այսօր Արցախի իշխանությունները որոշակի լեգիտիմություն ունեն, որտեղ են ընտրությունները, որը որտեղ է ունեցել այդ ընտրությունների նաև ներկայանալ միջազգային տարբեր կառույցներ։ Այսինքն լեգիտիմության չափորոշի չկա։ Որ պահին Արցախում նոր ընտրություններ, իբր նոր նախագահ, նոր ազգային ժողով նախ այդ ընտրությունների ժամանակացումը այդ երկրում անիշխանությունն է։ Մեկ։ Երկրորդ։ Այո, այո, երկրորդ։ Խորհրդարան։ Երկրորդ։ Դրա անհրաժեշտությունը չկա։ Որտեվ այս նոր ընտրվողը չի լինի այն չափով լեգիտիմ, ինչ որ այսօրվա իշխանությունները կային։ Երրորդ, այդ արհեստական օրակարգը, այդ արտահերտ ընտրություն կոչված արհեստական օրակարգը։ Եվ ամենակարևորը, այսօր ընտրությունները չի լուծելու Արցախում արկա բոլոր խնդիրները։ Անձը չի լուծելու։ Այսօր իրար կողք կանգնելն է թեթիկունք։ Իրան լինելը իրենք այդտեղ, մենք էստեղ հայությունը աշխարհում ես նորից եմ կրկնում, Ադրբեջանը աշխարհի գերեզող պետություններից մեկը չէ, այնքան խոցել է որ Ադրբեջանը, եթե որպես մասնագետ եմ ասում, այդ պետության հետ կարելի է խոսել իրեն շատ հոգեարձակ լեզվով, ուժի լեզվով։ Ձեզ վստահ եմ ասում, օթիս բաներ չեմ ասում։ Հիմա հաշվի առնելով, որ նաև մեր շատ հաղորդումները իմ մասնակցությամբ սինխրոն Ադրբեջանը եւ Թուրքիան այդպես բանը թարգմանությամբ գրում են իմ մտքերը, նաև նույնիսկ մեջ բերում մի քիչ կեղծում եմ, բան։ Ես ասում Ադրբեջան պետությունը շատ խոցելի բաներ ունի։ Եվ եթե հայությունը որոշի, որ այդ հարվածը դա Ադրբեջանի, այնպես հարված կտա, որ Ալիևը անձամ կգա այդ Բերձորի միջազգ անձամ կբացի։ Մի հատ ներողություն կխնդրի։ Ես լուրջ եմ ասում, պետք չի լացակումած եւ այլն, ասես բաներ պետք չի։ Պատերազմա գնում կռիվա գնում։ Ուրեմն դու պատկերացրեք, եթե դու Ադրբեջան պետությանը խեղճացնես, սա ով է։ Եկեք հենց մի հատ մի քիչ ավելի վերևից նայեք։ Եթե Ալիևին ցանկի վերես։ Ո՞նց այն մարդը, որ կազմակերպած պատերազմ։ Ասում եմ, եթե Ալիևին, դե հիմա այն ժամանակ մարդիկ չգիտեին, բացատրում էին, ասում էին, որ սրան բերեն սրա համար, չի նաբատում։ Ինձ ասում ես, ի՞նչ ես ասում, նա պիցը։ Ասում սրան բերեն պատերազմով Արցախը հանձնելու։ Ո՞նց։ Ասում որտեղ այն քայլերը բանակի ԱԱՀ-ի հետ կապած ուրիշն անում։ Սա կազմակերպելու ուղղված է։ Բուն նպատակը պատրաստություն պարտություն ապահովելն է, այս դրա բանը։ Եթե Ադրբեջանի հետ ուժի լեզվով խոսենք, իսկ մենք այսօր հայությունը ունակա ուժի լեզվով խոսելու։ Ունակա, եւ դա միայն Արցախից չի։ Ասիմետրիկ պատասխանը միշտ Ադրբեջանը կարա ստանա։ Այդ դրանից հետո սա ով որստեղ մնա։ Եթե արև ասում է, ես ընդունում եմ այդ ձեր ուժ ներկայացնող միավորների սոնը։ Չեմ փրկել չես անի, ասած գեներալ Մամելը, որ մեկին շատ էին զարյացնում, որ երկար կոշտ բարեր չասեր, ասում են ադա փրկ, ցան ասում ես ադա ինքը փրկը հասկանում է։ Դե ասա մի հատ ցավել։ Բայց այդ այն ժամանակ։ Այս դեպի ժամանակ, երբ որ Ադրբեջանը դու կարողանաս խոսել, ուժի դիրքերից որ պայն խոսում ես եւ Ադրբեջանը քո ուժը լինելու հանգամանքը դուրս է սրան ադա էլ պետք չի ասել, ինքը փրկով դռնելու է։ Ձեզ վստահ եմ ասում։ Եվ իմ ասածները վերացական չէ, շատ փակացեք չեմ կարող ծածել։ Բայց մասնագետները հրաշալի հասկանում են։ Ես ինչ եմ խոհ, այդպես չի, 120,000 բանը հայը այդ բանի պատիճերից չեն ընկել, որ մի հատ յաթաղան արդեն գարեն կոտորեն, դες չի լինելու։ Չկաննելու են այդ։ Ուրեմն նորից եմ ասում, եթե կռիվ-կռիվ է, մեր ու մանո կռիվ են կաննելու, Հայաստաններա կաննելու։ Ո՞վ են սրանք, ո՞վ են։ Ուղղակի մեր ժողովրդի մեջ արժանապատվությունը եւ վտանգի զգացողությունը համաժեք ձևով չի ներկայացած։ Վտանգը մարդիկ չեն զգում։ Որ պայի վտանգը զգա, ցանկացած նույնիսկ ամենա Նիկոլա Պաշտայը
իր ինքնապաշտպանական վնասից ելնելով ինքը կեցված կա դրսևորելու, ոստաբար եմ ասում, իր ելնելն է, իր եսից, իր ընտանիքը պահելու եսից, որ պահին արժանապատվությունը առաջնահերթ եղավ, սրա կողմ է, ես մի քանի 100 դեգեներա, այլասերված, թմրամոլ, ստախոս, դրամաշորտ, ովքեր են սրան, ազգի տական գրես մի քանի 100 ով են, ուրեմն ասեմ, որ քաղաքին փխկանես, Էրդողանը չել հասնի, չել հասնի, այդպես չի, հենց այդպես, հենց այդպես, հենց այդպես, այդպես, ուրեմն, այնքան սարսափելի չի Սատանան, ինչքան մենք այդ փորձում ենք այդ փուչիկը բան անել, շատ լավ, եւ Գուրգեն Արսենյան, Գագիկ Մելքոնյան, Վիգեն Խաչատրյան, Անդրանիկ Քոչարյան. Ես ասում չէ, հաղորդումների ժամանակ Խաչատրյան, Գագիկ Մելքոնյան, Գուրգեն Արսենյան. Եվ ես եմ ասում եւ. Հա, ի՞նչ։ Հիմա այդ մարդկանց ի՞նչ։ Հիմա օրինակ նախկին կոմունիստ Վիգեն Խաչատրյան. Հա, կոմունիստ էր։ Ասենք, հապկը որ գա այստեղ, մենք կսադրենք Ադրբեջանի պետ չի։ Ականջդ կանչի Վիվարոյ Վիգեն, ինքը լավ գիտի Վիգեն Խաչատրյանին, Վիվարոյ Վիգենին որ հարցնեք, ինքը կասի, երբ իշկան ոնց, հիմա էլում ազգանել մի երկու բան Անդրանիկ Քոչարյանը, Անդրանիկ Քոչարյանը ի դեպ ասում ձեզ, եթե ուշացում դարձնեք հիմա Լևոն Պետրոսյանի ամենամոտ մարդիկ այսօր լրջագույն պաշտոններ են զբաղեցնում, Լևոն Տեր-Պետրոսյանը ամենաթունդ քննադատներից մեկն է, ուրեմն Նիկոլ Փաշինյանի դարձել, չկա տենց բան, դարձել մի արտահայտություն արել, դրանից հետո լռել է, դրա հետո հրապարակեց իր այսին, ինչը չեք ուզում, ձեր հարցին ես պատասխանեմ, ոնց որ չեք ուզում, եթե ուզում եք ես շարունակեմ, ուրեմն ուշացում դարձրեք, ֆինանսավարկային ամբողջ կառույցը Հայաստանի իրականացնում է կենտրոնական բանկը, ով է կենտրոնական բանկի նախագահ, վերջի ամենահարուստ մարդու փեսա, Կապկեն Արեքյանի փեսա, դա դուք եք ասում, շարունակությունը, ովքեր են, որ կառույցն է, որ Հայաստանում տալիս է հեռուստատեսությունների եթերների ապահովման իրավունք, Կարկառուն Տիգրան Հակոբյան, որ հայտնի է մեծ հաշվով գողություն արել այս մարդը. Լավ, դե հիմա Անասունի վրա, մարդը Անասունի վրա գողություն անի, Դիլիջանում, այդ մարդկանց որ գցել է։ Փողերի 3-400,000 դոլարի մասին անկերոջ բարեկամ։ Կեսովա, գիտեք չէ, կեսովա դուրս եկել։ Սեսարյանի շատ խնդրելու։ Ինչ ղազագիրա ստորագրել, այդ հետո կերևա։ Հիմա շարունակությունը, ուրեմն ազգային ժողովում իրականում սովորաբար իրական իշխանությունը նախագահին ու տեղականներն է չի, իշխող խմբակցության ղեկավարին է, բայց մեզ մոտ սովորաբար իշխող խմբակցության ղեկավարը եւս դեկորատիվ է սովորաբար լինում, թիմը հանձնաժողովի, որը մեծ հաշվով որոշումա ազգային ժողովի իրական քաղաքականությունը պատրաստում ղեկում, դա պաշտպանության եւ անվտանգության ադրկուչը, այսինքն հաշվեք ազգային ժողովը այդ մարդու ձեռքում, շարունակությունը գնանք, հիմա իրավունքի դաշտ գնանք, Գագիկ ջան, իրավունքը ասեմ, Անդրանիկ Քոչարյան եւ նաեւ Երիտասարդ Կոնջոյան, իրենք են անգամ հարկ չի համարել ազգագործան արեկավությունը այդ զրուցի, իրեն զրուցի արդյունքում արեկավությունը շտապեցրել Ռուբեն Մարտանյանի հեռանալու հեռացնելու հարցը, Կոնջոյան եւ նաեւ Անդրանիկ Քոչարյանն է զբաղ, Խեղճ հայժում Կոնջոյան հայկը բանա ստիպողա դարձել, այդ տողին գոնե հիշի ընդհանրապես այդ բակում, որ մեծացել է, ինչ ստատուս ունեցել, իրա ոչ են նայել, ես օթից բաներ չեմ ասում, մարդիկ իրանց կենսագրությունը գոնե, դպրոցը, բակը, ինքը շատ լավ կյանքի համար մարդու ձևավորման արժե համակարգի շատ լավ դպրոց է, բակը առավել եւս, հա, հիմա թող հիշի Կոնջոյան հայկը ոնց է մեծացել այն բակում, որտեղ մեծացել, ինչ ստատուս ունեցել, գնացեք դա դավայ բակ հարցեք, արդեն այդ շատ արդեն չափորոշի չա, չէ՞, վստահաբար եմ ասում, հա, հիմա դու այդ մի երկու ազգանու եւս ասի, Գուրգեն Արսենյան, հիմա գիտեք ինչ, մարդը որ նեղության մեջ անում, ամեն հնարդիումը, որ այդ նեղությունից իր ընտանիքի անդամներին հանի, ես մարդկայնորեն Գուրգեն Արսենյանին 89-90 թվականից գիտեմ, 88-89,
այն ժամանակ անկախությանբանակ հանրապետական կուսակցությունները ձևավորվում Գուրգեն Արսենյանի ժամանակ մեր հետ էր եղել։ Ես Գուրգենին ասեմ, չեմ ասում շատ մոտիկից, բայց ճանաչում եմ։ Բայց հիմա Գուրգեն Արսենյանի մոտեցումները իր հայացքների հարիր չի, որ ինքը այդպես կեցված կան դրսևորում։ Այնպես ինչպես ասենք Վիվարոյի Վիգենի հայտնի կլիենտ Վիգեն Խաչատրյանը։ Գուրգեն Արսենյանը ասում է, որ ինքը նարակազմիկ, ինքը առաքելություն ունի, ես իր մտերիմի խոսքերն եմ փոխանցում, ինքը առաքելություն ունի, ինքը մեծ գործ է անում և մնացած բոլորը հետ է մնաց են, քանի որ ինքը առաջադեմ են և դելավ է մեծամտությունը տղամարդու չի բանանում, հարևան Թուրքիայի չորրորդ ազգանը և չորրորդ այսպես ուրախություն է Ես չեմ ուզում մարդկանց, այն մարդիկ, ովքեր զինվորական համազգեստ են ակել, առայժմ որ բարձր կոչումներ, բարձր պաշտոններ են զբաղեցրել, ինձ համար որպես զինվորական, այդ կա, գիտեք, ասենք, դժվար է գնահատել, Միվարկյան, ասում եմ, դժվար է գնահատել մի մարդու, որը զինվորական համազգեստ է, որը պատերազմում իդեպ անցել է, այնպես չէ, Մելքոնյանը առաջին պատերազմում անցած մարդ է։ Եվ չէ, կասկած պետ չի, հիմա ես եմ ասում, ասում եմ չէ։ Ասկա պատերազմ անցած մարդ ասի, Արցախը տակ Հայաստանը չի, հիմա ինչ եք ուզում, Արցախը չի տակ Հայաստանը տա, ոսկա պատերազմ անցած մարդը, ես էլ ասեմ, որ պատերազմի գող է եղել, իրականում պատերազմ անցած մարդը, Եվ որ Սասուն Միքայլյանը հրապարակավ ասեց, որ այսպես կոչված հեղափոխություն, իմ գնահատմամբ այսպես կոչված, շատ ավելին է արժեք մեր ժողովրդի երկրի պետականության քան Արցախի մեր հաղթանակը, բայց ինքը պատերազմով անցել է, ընկերներ գործել, ջոկատի հրամանատարը եղել է, նեղություններով անցել է, եւ այլն։ Հիմա մարդիկ իրենց այսօրվա նյութականը, պաշտոնը, բարեկեցությունը ավելի են դասում բարձր, քան ինչ որ այդ տարիներ, այդ տարիներն արևս արժեք չի, նյութական որից արժեք չի, սկեսում նյութական է, դրա համար ասենք նույն Գագիկ Մելքոնյանը, ինքը կեցված կա դրսևորում և այդ կեցված նյութական անձնական բարեկեցության, զավակների, պաշտոնների և այլն, հիմա Լիոնիդը հենց քննադատական տվեց, ասելով որ հուսամուն ազգի թշնամուների բարիք է, Լիոնիդը ո՞ւմ է, Լիոնիդը հիմա չէ, այսքան հասել ենք նրան, որ տակը բանուկ ֆեյքով չէ, հետաքրքիր է, մարդիկ այսպեսի կարդացել կա, ինչ ասում թուրքական շարասունից, թե չէ, հուսամոլ ազգի թշնամիների ալիքն է, դե գոնե հայրեն միտքը ձևակերպել, հասկանայինք հուսամոլ, այդ հետ առենիքը չգիտի, բառավել եւս, հիմա իրավիճակը այսպես ներկայացնենք, վիճակը պատերազմական է, ժողովուրդը, ղեկավարությունը Արցախում պատերազմականին հարիր օրենքներով, մոտեցումներով, սկզբունքներով պետք է առաջնորդվեն, և ղեկավարությունը և ժողովուրդը, պատերազմը ուրիշ վիճակ է, այս սովորական, Հայաստանը այսօր Արցախը աշխարհաբար է գալիս պատերազմական, դեռնդեղել այդ պատերազմականը չեն զգում, Հայաստանը ընդհանրապես այդ պատերազմականի ծիրից դուրս է հայտնվել, որ պահին Հայաստան ժողովրդը, Արցախի մեր հայրենակիցների, մեր արյունակիցների վիճակը ինքը իր սրտի մեջ ընկալեց, սրտի մտքի չէ, ոչ էլ լեզվի, այդ միտն ու լեզուն կարան կեղծեն սիրտը, ցանկությունների տեղը, Տեր ասում է մարդը մարդուն է նայում, արտաքինն է գնահատում, ես սրտին, այսինքն ցանկությունների, որ պահին մեր մեջ սրտի մեջ մտա, որ այդ մեր ենք ընդեղ, մերոնց կեսա, մեր հարազատներ, մեր արյունակիցներն է, մեր մոտ հոգեվիճակ է փոխվելու, հոգեվիճակ փոխվեց, Հայաստանում վիճակ է փոխվելու, ամենակարևոր է հոգեվիճակի փոփոխությունը, այն ինչ որ մենք ասում ենք, նաև այդ գործն ենք անում իհարկե։ Եվ նաև քիչ առաջ ցանկացի շնորհակալություն հայտնում է բժիշկն էլ ցանկացավ իր անուն ասել, շնորհակալություն ձեզ, երեխաները գնացել են, բոլոր այդ խնդիրները այդ ուշադրության կենտրոնում են, փորձում են օգնություն ցուցաբերել, շնորհակալություն, պարոն Հովհաննեսյան, շնորհակալություն, որ հետևում էիք ողջ հավաքածուն մեզ։